Ողջույն, ես Մերին եմ։ Այսօր կխոսենք հիպերտոնիայի մասին։ Արյան ճնշում նանոթի պատի տվյալ հատվածի և առջևում առկա արյան բաժնի վրա գործադրած ճնշումն է։ Արյան ճնշումն ապահովում է արյան շարժումը արյունատար համակարգում և նյութափոխանակության իրականացումն օրգանիզմի հյուսվածքներում։ Արյան բարձր ճնշումը ծառաբեռնում է արյան շրջանառու համակարգը։ Այն նկարագրվում է երկու թվի տեսքով։ Վերին թիվը սիստոլիկ ճնշումն է, ստորին թիվը դիաստոլիկ ճնշումը։ Երկուսն էլ նկարագրվում են որպես միլիմետր սնդիկի սյուն, որը ցույց է տալիս, թե որքան բարձր է սնդիկի սյունը ճնշման տակ։ Սիստոլիկ ճնշումը սրտի կծկումների ժամանակ առաջացող առավելագույն ճնշումն է։ Դիաստոլիկ ճնշումը սրտի կծկումների միջև առաջացող նվազագույն ճնշումն է, սիրտը հանգստի վիճակում։ Նորմալ արժեքները սովորաբար 120-80 են։ Սրտի ամերիկյան ասոցիացիան սահմանում է հիպերտոնիան մեծահասակների համար որպես սիստոլիկ ճնշումը 140 մմ սնդիկի սյուն կամ ավելի բարձր և կամ դիաստոլիկ ճնշումը 90 մմ սնդիկի սյուն կամ ավելի բարձր։ Այս թվերը պետք է օգտագործվեն միայն որպես ուղեցույց։ Ինչն է առաջացնում արյան ճնշման բարձրացում։ Ավելորդ քաշը, կերակրի աղի չարաշահումը, որոշ դեղամիջոցներ, ինչպես նաև ֆիզիկական ակտիվության պակասը նպաստում են արյան ճնշման բարձրացմանը։ Իսկ որոնք են հիպերտոնիայի առաջացման ռիսկի գործոնները։ Գեր, շաքարային դիաբետ, հոդատապ կամ երիկամների հիվանդություն ունեցող մարդիկ, ինչպես նաև ալկոհոլը չարաշահողները և հակաբեղնավորիչ հաբեր ընդունող կանայք սովորաբար ավելի մեծ վտանգի տակ են։ Որոնք են հիպերտոնիայի ախտանիշները։ Մարդիկ սովորաբար որևէ ախտանիշ չեն նշում կամ դրանք բավականին թույլ են արտահայտված։ Այնուամենայնիվ հիպերտոնիան կարող է առաջացնել գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց, տեսողության խանգարում, ականջներում զնգոց, շփոթություն և հոգնածություն։ Ինչպես է ախտորոշվում հիպերտոնիան։ Հիպերտոնիայի ախտորոշումը դրվում է, եթե ճնշումը բարձր է, բժշկին առնվազն 2 անգամ այցելելու ժամանակ։ Բժիշկը ստուգում է արյան ճնշումը 2 ձեռքերում, հիվանդի պառկած և կանգնած դիրքերում։ Ինչպես է բուժվում հիպերտոնիան։ Հիպերտոնիայի բուժման օգուտները քաչայտնի են։ Սրտի հիվանդությունների դեմի սուրտից մահացությունը զգալիորեն նվազում է հենց հիպերտոնիան բուժելու միջոցով։ Մարդիկ կարող են կառավարել արյան ճնշումը փոխելով իրենց ապրելակերպը։ Օրինակ, ընտրելով ավելի քիչ աղ, կալորիաներ և ճարպեր պարունակող սննդամթերք։ Բացի այդ, սննդի սահմանափակումը, առողջ քաշի պահպանումը և ֆիզիկական ակտիվության բարձրացումը օգնում են նվազեցնել արյան ճնշումը։ Հիպերտոնիա ունեցող մարդիկ կանոնավոր կերպով պետք է ընդունեն իրենց բժշկի կողմից նշանակված դեղահաբերը, ինչպես նաև անընդհատ ստուգեն իրենց արյան ճնշումը և գտնվեն բժշկի հսկողության ներքո։ Արյան ճնշման բարձրացումից խուսափելու համար հետևեք այս քայլերին ևս. սահմանափակեք կոֆեինի ընդունումը, մի չարաշահեք ալկոհոլը, մի օգտագործեք ծխախոտ կամ այլ ծխախոտային արտադրանք։ Եղեք առողջ։